Արքին Ստեփանյանը շնորհակալությունում ուզում հայտնել, որ չմերժեցիք եւ պատրաստ եք մեր մի քանի հարցերին պատասխանել, թե Հրազդան քաղաքում այս կարճ ժամանակահատվածում ինչ եք այսպես աշխատանքներ եք իրականացրել։ Ձեր թերթվությամբ նախ եկեք հասկանանք, թե ինչ ժառանգություն ստացավ Հրազդանի քաղաքապետը նախորդ իշխանություններից։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ ինձ հրավիրեցիք։ Հարցը ինձ տրվել է բազմիցս։ Ժառանգությունը նախանձելիներից չէր, ստացա մոտավորապես 180 եւ ավելի միլիոն դրամի պարտք, ստացա քայքայված ավտոպարկ, ստացա ոչ բարեհաճ վերաբերմունք նախորդ համայնքապետի աշխատակազմից, ինչպես նաեւ մի շատ հետաքրքիր նվեր, որ նախորդ համայնքապետը թողել է ինձ։ Խոսքը այս ոգելից խմիչքի մասին է, կդժվարանամ ասել անկեղծ ասած, թե նախորդ համայնքապետը հատկապես որ նշանավոր ծրագիրը կամ որ նշանավոր ձեռքբերումն է փորձել սրանով հիշատակել։ Օց է եղել, կենթանի օց է եղել։ Ու կարծում եմ ինձ համար շատ հետաքրքիր եւ էկզոտիկ խմիչք է, նախկինում երբեւե ականատես չեմ եղել եւ ծանոթ չեմ եղել այս տեսքով խմիչքներին, եւ սա է ինձ թողել է նախորդ համայնքապետը։ Այն գումարի մասին, որ նշեցիք, պարտք եւ այլն, որպես այդպիսին իրավապահ մարմիններին պարտքերի կամ առասակ չարաշահումներ, որպես այդպիսին հայտնաբերվել են, թե ոչ, որովհետեւ մենք նկատում ենք, որ գրեթե բոլոր համայնքներում նախկին քաղաքապետերի կամ համայնքի ղեկավարների մասով, որպես այդպիսին չարաշահումներ բազմաթիվ դեպքեր են եղել, հետաքրքիր է մնալ, դուք հայտնաբերել եք նման դեպքեր, թե ոչ, եթե հայտնաբերել եք, ապա օրենքով սահմանված կարգով ընթացք տվել եք դրանց, թե ոչ։ Անկեղծ ասած, ինձ համար բավականին զարմանալի էր, որ Հրազդան քաղաքի բյուջեն, որ քիչ չէ, շատ էլ չէ, բայց քիչ էլ չէ, այնուամենայնիվ այդքան պարտք ուներ։ Փաստորեն Հրազդան քաղաքը ուներ հուլիսի 16-ի դրությամբ 180 եւ ավելի միլիոն պարտք։ Այս առումով դե կարծում եմ բոլոր ցանկացած համայնքապետ, այդ թվում նաեւ ես, փորձեցինք հասկանալ խնդիրը որն է եղել, որ Հրազդան համայնքում կուտակվել է այդքան պարտքեր։ Ասեմ, որ հիմնականում շատ հարցերի, շատ մասնագիտական հարցերի կամ այն ոլորտներին, որտեղ որ պետք էր պրոֆեսիոնալ մոտեցում, իրականում տրվել է բավականին տնավարի, մակերեսային մոտեցում, որի հետևանքով էլ առաջացել են պարտքերը։ Ի դեպ, նշեմ, սրա հետ կապված ընդհանրեն նախորդ շաբաթ ավարտվեց անկախաուդիտի գործունեությունը համայնքապետանի ընդհանրեն մեկ բաժնի, հարկային բաժնի աշխատանքների ուսումնասիրությամբ։ Նշեմ, որ աշխատանքների ուսումնասիրությունը ընդգրկվել էր 2015-ից մինչ 2018 թվականի սեպտեմբերի 13-ի ընկած ժամանակահատվածում, ի զարմանս հարկային բաժնի աշխատակիցները, որոնցից որևէ մեկը նոր աշխատակից չէ, սա անպայման ուզում եմ նշել, բոլորը հին կադրերն են, որևէ մեկ աշխատանքից չի հեռացվել։ Ի զարմանս մեր բոլորի, ընդամենը 2.5 տարվա ընթացքում փաստորեն աուդիտը հայտնաբերեց 138 միլիոն եւ ավելի դրամի չարաշահում։ Գրությունով մենք ուղարկել ենք մարզպետարան, կարծում եմ մարզպետն էլ արդեն ուղարկել է տարածքային նախարարություն, դե օրենքով սահմանված կարգով կարծում եմ այս հիմնախնդիրը պետք է որ լուծում ստանա։ Չեմ փորձի որևէ իրավական գնահատական տալ, իսեր Աստծո, իրավական գնահատականը կտան իրավապահ մարմինները, բայց բարոյական եւ քաղաքական գնահատականը իսկապես պիտի տա ժողովուրդը, հատկապես Հրազդային համայնքի բնակիչները։ Ինչու է հատկապես հատկանշական, նու կլորացնենք 140 միլիոն պարտքը, եթե 2014 թվականից կամ 2004 թվականից որոշ պարտքերի առումով, 2004 թվականից մինչ այսօր մենք ունենք 180 եւ ավելի միլիոն դրամ արժողության պարտք, ընդամենը 2.5 տարում հարկային բաժնից հապշտակվել է 140 միլիոն, ուղակի խորին համոզմունք ունեմ, որ ուսումնասիրությունները, եթե հետագայում գործ հարուցվի եւ այլն, անպայման թիվը կմեծանա, կարծում եմ մեծանալու միտում ունի, քանի որ դրա մեջ ընդգրկված չեն մեքենա ների զրոյական տեղեկանքների հետ կապված ինֆորմացիան վերջնական, իսկ այս դեպքում եթե քնիչները կամ համապատասխան մասնագետներ, ովքեր որ պիտի զբաղվեն այս գործով, ուշադրություն դարձնեն նաև այդ փաստի վրա, ոքի խորին համոզմունք ունեմ, որ այդ թիվը ավելի կկաճի, քան թե կնվազ։ Ինչպես նաև ինձ համար բավականին զարմանալի էր
Երբ նախորդ համայնքապետը հուլիսի 2-ին վայր դնելով լիազորությունները, այնուամենայնիվ հուլիսից 2-ից մինչև 10-ը մոտ 30 որոշում է ընդունել, որի շրջանակներում ամենատարբեր ոլորտներում հող հատկացումների ոլորտներում, սեփականաշնորհման ոլորտներում, ինչ որ մարդկանց աշխատանքի ընդունելու և ազատման հետ կապված հարցերում մոտ 30 որոշում ունի, այս առումով նույնպես քրեական գործ է հարուցվել, որտեղ լիազորությունները վայր դրած համայնքապետը պարզապես իրավունք չուներ օգտագործելու համայնքապետի կնիքը և ստորագրությունը առավել ևս։ Վարչական մարզպետարանը վարչական վերահսկողություն է իրականացրել, որի ընթացքում որոշ դրվագներով նույնպես քրեական գործ կա հարուցված։ Մենք ունենք, այսպես մենք ներքին տերմինով կոչում ենք ասֆալտի գործ, 20 միլիոն դրամի պարտք ունենք Մավշին ընկերությանը, այս պարագայում նույնպես քրեական գործ ունենք հարուցված, որովհետև փաստորեն համայնքապետը պետք է վճարի մի աշխատանքի համար, որը իրականում չի կատարվել կամ գոնե մասամբ է իրականացվել ասֆալտապատման աշխատանքները, սրա հետ կապված նույնպես քրեական գործ է հարուցված, և մենք ունենք ևս մի խնդիր, կարծում եմ սա միայն Հրազդանի համայնքապետի համայնքապետանի խնդիրը չէ, կարծում եմ սա տարածված է ամբողջ Հայաստանի Հանրապետության հետ կապված մի արատավոր պրակտիկայի հետ, երբ բաժնի վարիչները կամ ընդհանրապես աշխատակիցները 7, 8, մինչև 10, 12 տարի պարզապես չեն օգտվել իրենց հերթական արձակուրդից, և այս պահին կապված վերջնահաշվարկների հետ մենք ունենք լուրջ խնդիր, մոտավորապես ասեմ 3-4 բաժնի պետերի վերջնահաշվարկի դեպքում մենք 10 միլիոն և ավելի դրամ վերջնահաշվարկ պիտի մուծենք, իսկ սա լուրջ հարված է Հրազդանի բյուջեին։ Սրա հետ կապված մենք նույնպես որոշակի գործունեություն ենք սկսել, իդեպ բավականին հետաքրքիր այսպես իրադարձության նաև հանդիպեցինք համայնքապետանի ներսում, խոսում ենք քաղաքացիական հասարակությունից, խոսում ենք իրավական պետությունից, սակայն բավականին հատկանշական էր այս առումով ինձ համար, որ Հրազդանի համայնքապետը փաստորեն չունի ոչ իրավաբան, ոչ էլ իրավաբանական բաժին։ Վերջին 5-6 ամսվա ընթացքում ունենք ընդամենը համայնքապետի խորհրդական, ու վրա դրված են վարչաիրավական հարցերի պատասխանատվությունը, իսկ Հրազդանի նման մեծ քաղաքին կարծում եմ 1-2 նույնիսկ 3 իրավաբան ուղակի անհրաժեշտ էր, թերևս իրավաբանի բացակայությունն է եղել, որ Հրազդանի համայնքապետարանում կնքված գրեթե բոլոր պայմանագրերը շատ լուրջ խնդիրներ ունեն, շատ լուրջ թերություններ ունեն, իդեպ սրա հետ կապված մենք նույնպես սկսել ենք գործընթաց, որքան որ հնարավոր է ուսումնասիրում ենք պայմանագրերը, որոշ պայմանագրեր արդեն չեղարկել ենք, մյուսները չեղարկելու փուլում են, և այս համատեքստում ինձ համար առնվազն անհասկանալի է, թե ինչպես կարելի է Հրազդան քաղաքի մարդաշատ վայրերը կամ զբոսայգիները կամ հողատարածքները, այնտեղ որտեղ կարելի էր հասարակական ժամանցի վայրեր կազմակերպել, ուղղակի 99 տարով վարձակալության տալ ինչ-ինչ մարդկանց, ովքեր որոշակի կապերով կապված են նախորդ իշխանությունների կամ նախորդ համայնքապետերի հետ։ Ընդ որում ցանկանում եմ նշել, որ 99 տարի վարձակալությամբ տրված որևէ հողատարածքի կամ որևէ զբոսայգու կամ որևէ տարածքի հետ կապված ոչ մի գումար չի մուտքագրվել բյուջե։ Մենք ծանուցումներ ենք ուղարկել համապատասխան պայմանագրի մյուս կողմերին, և մոտ ապագայում կարծում ենք հնարավորություն կունենանք սրանով ևս բյուջեն հարստացնել։ Անուններ կտաք, թե այդ 99 տարով պայմանագիրը, որ ընկել են, մոտապես ու մետ է եղել, որ նախկին իշխանությունների հետ կապերի մեջ է եղել, թե այս փուլում չեք ցանկանում այդ մասին։ Գիտեք, անուններ հնչեցնել այս պարագայում այդքան կարևորություն չի ներկայացնում իրենից, այս պահին ես իմ խոսքում նշեցի այդ տնավարի մոտեցման մասին, ուղղակի ես չեմ կարծում, որ քաղաքային զբոսայգին կարելի էր 99 տարի վարձակալությամբ հանձնել ինչ-որ մեկի, պայմանագրի մեջ այդպես մի ձևական կետ մտցնել, որ առաջի 2 տարում այն անձը, ով վարձակալությամբ է վերցել տվյալ տարածքը, պարտավորվում է այսքան գումարների չափով ներդրումներ անել և ընդհանրապես որևէ գումարի ներդրում չանել, կամ կենտրոն թաղամասի դիմացում գտնվող զբոսայգին, որտեղ հիմնականում կենտրոնացված է և երեկոյան ժամերին դուրս է գալիս Հրազդան քաղաքի բնակչության մեծամասնությունը, դարձյալ բավականին հսկայական տարածք, էլի 99 տարով տալ ինչ-որ մեկի, որը 2014 թվականից մինչ այժմ որևէ լումա չի մուտքագրել
համայն կապետարան։ Այս պարագայում խոսքը մոտավորապես 3 միլիոնի մասին է, նախորդը ավելի շատ գումարի մասին էր։ Մենք ծանոթություններ ենք ուղարկել, քաղաքային զբոսայգու հետ կապված ունենք արձանագրված հաջողություն, այդ մասին նաև լրատվամիջոցները բավականին խոսեցին, նաև մարզպետի մասնակցությունն էր բավականին մեծ այս հարցում, շաբաթօրյակի շրջանակներում թե ես, թե մարզպետը, թե համայն կապետանի աշխատակիցների մեծ մասը, այսպես սիմվոլիկ կերպով մաքրել ենք զբոսայգին, կարելի ասել զբոսայգին վերադարձվել է, սակայն մյուս տարածքների առումով դեռևս հաջողություններ չեն գրանցել, բայց կարծում եմ կգրանցենք, որովհետև գոյություն ունի ի վերջո պայմանագիր թեկուս թերություններով, այս դեպքում հաջողությունը դարձյալ մերն է, ուղղակի համոզված եմ։ Ինչ աշխատանքներ դուք իրականացեցիք այս կարճ ժամանակահատվածում, որովհետև գիտենք, որ առաջիկայում քաղաքապետի ընտրությունները, նախասկանանք, թե դուք ինչ ձեռքբերումներ ունեցաք այս ընթացքում։ Ամենամեծ ձեռքբերումս թերևս 3 խոշոր ծրագրերն էին, որոնք իրականացրել ենք կառավարության հետ համատեղ։ Առաջինը Հրազդանի երիտասարդական թաղամասերի կոյուղագծերի անցկացման խնդիրներ, որ մինչև հոկտեմբերի վերջ արդեն կլինեն նաև շինարարական աշխատանքներ, փաստաթղթային մասը փաթեթի կազմակերպման հարցում ամբողջապես պատրաստ է, այստեղ ունենք արդեն գնումների օրենքի հետ կապված որոշակի հայտարարություններ, այս ամսվա ընթացքում կլինի, և վերջապես Հրազդանի երիտասարդական թաղամասում կանցկացվեն կոյուղագծեր, ինչու համար եմ սա այսպես շեշտում, որովհետև ցավոք մենք տարիներ առաջ այնտեղ մահվան ելքով նաև խնդիր ունեցանք երեխայի հետ, կոյուղագծերի բացակայության պատճառով շատ ցավալի էր։ Մյուսը, որ իմ համար բավականին զարմանալի էր, Վանատուր թաղամասի նոր բնակելի հատվածի մասին է խոսքը, 21-րդ դարում դույլերով ջուր կրել, որպեսզի կենցաղային հարցերը հոգալ, մի քիչ ինձ համար անհասկանալի է։ Կառավարության հետ հրատապ ծրագրերի շրջանակներում նաև այս հարցն ենք լուծել, այսօր օրվա առաջի կեսին արդեն կար նաև այս ծրագրի նախագիծը, մինչև հոկտեմբերի 15-20-ը այնտեղ նույնպես արդեն շինարական աշխատանքները կսկսվեն, և մինչև տարեվերջ մենք նաև այդ խնդիրը կլուծենք, և Հրազդան քաղաքի բնակիչների կյանքի որակի, ամբողջ Հրազդան քաղաքի, խոսքը որոշակի թաղամասերի մասին չի խոսքը, հենց քաղաքացիների կյանքի որակի վրա, որ անմիջապես ազդեցություն կունենա, մենք 23 միլիոն դրամով կարողացել ենք ձեռք բերել, որոշակի պայմանավորվածություն արդեն կա, գնումների փուլում ենք դարձյալ, պայմանագիրն ենք ստորագրել կազմակերպության հետ, վերջապես Հրազդան համայնքը կունենա բոլորովին նոր աղբահան մեքենա, սա ինձ համար խիստ կարևոր էր, որովհետև 2018 թվականի հուլիսի 16-ին, երբ ես տանձնեցի համայնքապետի իրավունք լիազորությունները, շատ լուրջ խնդիր ունեցա աղբահանության հետ կապված, որովհետև ունեինք քայքայված ավտոպարկ, հոգեդարձ անելով այդ մեքենաները պարզապես չէին հասցնում աղբանություն կատարել, մեզ օգնության ձեռք մեկնեցին Չարենցավանի համայնքապետը, Ծաղկաձորի համայնքապետը, Պտղնիի համայնքապետը, մինչ այսօր մենք օգտագործում ենք Պտղնիի կողմից մեզ անբարձահատույց տրված մեքենան, իդեպ առիթից օգտվելով եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ կողմից նշված մարդկանց, իսկ նոր մեքենայի ձեռքբերումը հնարավորություն կտա, որպեսզի Հրազդանում աղբահանությունը ոչ միայն հավուր պատշաճի կատարվի, այլ նաև 3-4 անգամ ավելի արագ տեմպերով կկատարվեն։ Սրա հետ մեկտեղ ավելացնեմ նաև, որ փաթեթի մեջ ունենք ևս 30 աղբաման, ավելին էինք պատրաստ գնել, սակայն փաստաթղթերը մեզ այլ բան հուշեցին, պարզվեց, որ այս տարվա սկզբին Հրազդանի համայնքապետարանը արդեն 780 000 դրամի աղբաման է ձեռք բերել, սակայն որևէ կերպ չեն կարողանում գտնել և հասկանալ, թե այդ աղբամանները մոտավորապես Հրազդան քաղաքի որ մասում են դրված, դե այնուամենայնիվ չեն փորձում գնահատականներ տալ, որևէ նախորդ իշխանության մեջ գտնվող որևէ իշխանավորի հետ չունեմ որևէ անձնական խնդիր, բայց կարծում եմ նրանք շատ առումներով ունեն իրավապահ մարմինների հետ խնդիրներ։ Ինչ եք քաղաքապետի ընտրությունները նշեցի, որ առաջիկայում են, հիմա ուզում ենք հասկանանք նախկին քաղաքապետը, որը կար ժամանակահատված, այսպես ասած, ժամանակավոր պաշտոնակատարի դերը կատարեց, ինչ է տալու նոր քաղաքապետին, որը առաջիկայում ընտրությունները կլինեն և կստանձնի արդեն Հրազդանի քաղաքապետի պաշտոնը։ Ուրեմն ես արել եմ
ամեն հնարավոր եւ անհնար բան, որպիսի նոր քաղաքապետը, ով կստանա հրազդանի բնակչության վստահության քվեն, չունենա այն խնդիրները, որ ես եմ ունեցել։ Դրա հետ կապված ցանկանամ նշել, որ 2.5 ամսվա ընթացքում ես կարողացել եմ տալ 12 միլիոն եւ ավելի դրամ թե նախորդ պարտքերից, թե այս 2.5 ամսվա ընթացքում որևէ նոր պարտավորվածություն չեմ կնքել, չեմ բերել, այսպես ասած, լրացուցիչ խնդիրներ հրազդանի համայնքապետարանին, համայնքապետարանի բյուջեին, համագործակցելով խոշոր տնտեսվարող սուբյեկտների հետ եւ ըստ առաջնահերթությունների, այսպես գրելով խնդիրները, կարողացել ենք մի հրազդանի համայնքապետանի ենթակայության տակ գտնվող մանկապարտեզների, երաժշտական դպրոցների, արվեստի դպրոցների, գրադարանների կտուրները վերանորոգել։ Հենց այս պահին հրազդանի թիվ 1 երաժշտական դպրոցի կտուրն է վերանորոգվում, վաղվանից կսկսեն ԵՄՈՒԿ մարզամշակութային կենտրոնի գրադարանի տանիքը վերանորոգել, ինչպես նաև հրազդանի թիվ 16 մանկապարտեզի տանիքը վերանորոգել։ Լավ համագործակցային հարաբերություններ ենք դրել հրազդանի զբաղվածության կենտրոնի հետ։ Հրազդանի զբաղվածության կենտրոնի մեկ ներկայացուցիչ պարտադիր ներկայ է լինում քաղաքացիների ընդունելության օրը բոլոր այն քաղաքացիները, ովքեր աշխատանք են փնտրում, եւ այդ պահին պահանջարկը կա արդեն հայտավորված զբաղվածության կենտրոնում, միանգամից փորձում ենք ավելի հասցեական դարձնել խնդրանքը։ Այս համատեքստում ցավով պիտի արձանագրեմ, որ պետական ապարատի հիմնարկները կամ կառույցները չեն համագործակցում զբաղվածության կենտրոնի հետ, որը որոշակի առումով դժվարացնում է աշխատանքները։ Կարողացել ենք 2 զբոսայգի բացել հրազդանի քաղաքապետարանում, շուրջ ամիսու կես, յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի օրերին փոքրիկ համերգային համարներ ենք ունեցել շաբաթ օրերին կենտրոնում եւ կիրակի օրերին միկրոշրջան թաղամասի բնակիչների համար։ Ունենք մեծ էկրան հրազդան քաղաքում, որտեղ կարողանում ենք 2-3 ժամ այն ժամանակահատվածում, երբ քաղաքացիները դուրս են գալիս զբոսնելու, պարզապես գեղեցիկ երաժշտություն ունենանք, միացնենք, այսպես ասեմ, քաղաքացիների համար։ Թերևս այսքանն եմ, որ կարողացել եմ հաջորդ քաղաքապետի համար դժվարություններ շատ չստեղծեմ, ինչ այն դժվարությունների առաջ, որ ես կանգնեցի, չի ուզենա, որ հաջորդ քաղաքապետը որևէ կերպ կանգնի, դե իհարկե դրան գումարած նաև այդ 3 խոշոր ծրագրերը, որ արդեն իրականանալու փուլին են։ Եվ շատ կարևոր մի հարցի մասին, այդ մասին նաև այսպես փոքրիկ հրապարակում եղել է, չէ՞, հրապարակում կապված աթորների մասով, որ եղավ հրապարակում, ուզում եմ ինձ համար նաև վստահեցնել հրապարակում, որ ամիջապես, երբ որ ժամանակավոր պաշտոնակատարի, այսպես ասած, պաշտոնը ստանձնեցիք, ամիջապես սկսել եք աթորների փոփոխության գործընթացը, ինչ աթորներ էին, որ փոփոխության ենթարկեցիք, բոլորին հետաքրքրում է դա։ Մինչ այնտեղ համայնքապետանում հայտնվել է, լսել էի, որ քաղաքապետը բավականին թանկարժեք աթորի վրա է նստում, ինձ համար առնվազն անհասկանալի էր, թե ինչպես կարելի է նստել 2000 եւ 1500 դոլարանոց արժողությամբ աթորների վրա, ընդ որում այդ երկու աթորները աշխատասենյակում իրարից գտնվում էին 45-ից 50 սանտիմետր հեռավորության վրա, նստել այդպիսի թանկարժեք աթորների վրա այն պարագայում, երբ հրազդանի բյուջեն ունի իմ կողմից նշված 180 միլիոն դրամի պարտք, ինչպես նաև ունի 268 միլիոն դրամի վարկային պարտավորվածություն, ըստ որի իբր հրազդան քաղաքի լուսավորության ծածկույթը պետք է հասներ 85-90%-ի, որը բնական է չկա, բայց այս վարկի շրջանակներում հրազդան քաղաքը այս տարվանից սկսած դեռևս 23 տարի պիտի 3 միլիոն դրամ մուծի, որ չեղած բանի համար, ինչպես նաև իմ համար առնվազն անհասկանալի էր, ինչպես կարելի էր համայնքապետը իրան թույլ տալ նման ճոխություն այն պարագայում, երբ 2004-2005 թվականներից փաստորեն հրազդան քաղաքը դեռևս ունի ջերուցման պարտքեր, այդ պարտքը տարիներ շարունակ այսպես եկել եւ հասել է մինչ 2018 թիվ։ Ի տխրություն հրազդան քաղաքի բնակիչների նշեմ, որ 2019 թվականից 221 միլիոն դրամի պարտք նաև հրազդան քաղաքը պիտի մուծի 2004 եւ 2005 թվականի ջերուցումների համար։ Զուտ դրա համար ես փոխեցի աթորները եւս մեկը։ Աթորները պարզապես ուղարկեցի այն բաժնի պետի մոտ, որտեղ որ աթոռ չկար։ Իդեպ այս առումով հրազդան քաղաքի համայնքապետանի գույքը, թե սեղանները, թե աթոռները, կարծես թե
այդպես մնացել են, հա, 19-րդ դարից։ Այնտեղ դուք չեք գտնի որևէ նոր բան։ Ես զարմանում եմ, ինչպես կարելի է այդ քանդված աթոռներ թողել բաժնի պետերի, որ նստեն, բայց փոխարենը նստել 2000 դոլարանոց արժողություն ունեցող աթոռի վրա եւ ընդամենը 50 սանտիմետր այն կողմ ունենալ եւս 1500 դոլարանոց արժողությամբ աթոռ։ Աթոռները փոխելով ունեցել եմ հստակ երկու նպատակ։ Առաջինը, խոսքը աթոռակռվի մասին չի, քաղաքական հաղթարշավը կամ քաղաքական միջոցառումներին մասնակցելը հստակ ուղեցույց պիտի լինի ցանկացած մեկի համար, որ որքան բարձր է պաշտոնը, այնքան ավելի բարձր պիտի լինի ժողովրդին ծառայելու ցանկությունը եւ պարտավորվածությունը։ Ի վերջո դա պատասխանատվություն է, քաղաքական պատասխանատվություն, եւ քաղաքական պատասխանատվության անկախտելի բաղադրիչը պիտի լինի նաեւ բարոյական պատասխանատվությունը համայնքի ժողովրդի նկատմամբ։ Երբ որ քաղաքը բոլոր միլիոնները իրար գումարենք, մոտավորապես 500 միլիոն ասում է ունի այդքան պարտք եւ պարտքային վարկային պարտավորվածություն, ինչպես կարելի է նստել 2000 դոլար արժողության աթոռի վրա, երբ հրազդան քաղաքում չկա որևէ գրադարանի կտուր, որը չի հոսում, եւ 21-րդ դարում խոսելով գրքի մասին, արժևորելով գիրքը կամ արժևորելով մշակութային ժառանգությունը, խոսելով, որ մենք մշակութային ազգ ենք, մենք աշխարհին ներկայանում ենք մեր մշակույթով եւ այլն, թույլ ենք տալիս, որպեսզի գրադարանի աշխատողները գրքերը պաշտպանեն անձրևանոցներով, կամ ինչպես կարելի է խլել երեխաներից մանկությունը դահլիճներում, մանկապարտեզի դահլիճներում, այն աստիճան վատթար վիճակ է, որ ամբողջ առաստաղը հիմնական, գրեթե բոլոր մանկապարտեզնի առաստաղները հիմնականում ցելոֆանապատ են, որպեսզի անձրևաջրերը գոնե երեխաների վրա չլցվեն։ Ընդամենը էս է եղել աթոռները փոխելու, դա շատ քննարկվեց, բայց իրականում խնդիրը ընդամենը դա է եղել, ընդամենը դա։ Եվ այս համատեքստում ինձ համար բավականին զարմանալի է նաև, ինչպես կարելի է ընդունել այն փաստը, որ ընդամենը 1 տարի ու կես ընթացքում հրազդանի համայնքապետարանի երկու աշխատակից խոսեն իրար հետ 1,500,000 դրամի այն պարագայում, երբ ընդամենը 500,000-600,000 դրամով կարելի էր որևէ մանկապարտեզի կտուր վերանորոգել, կամ ընդամենը 200,000 դրամով կարելի էր ինչ-որ նախկին պարտք տալ։ Կարծում եմ քաղաքացիների կողմից այն վերահսկողությունը, որ կար իմ աշխատանքային գործունեության ընթացքում, կամ կապված աղբահանության տեմպերի նվազեցման հետ, կամ կապված միկրոշրջանի խաչմերուկի ոչ բարվոք վիճակի հետ, պետք է լինի ընդհանրապես բոլոր ոլորտներում, եւ ԶԼՄ-ների հետ աշխատանքը, ես կարծում եմ, յուրաքանչյուր քաղաքական պաշտոն զբաղեցնողի թիվ 1 խնդիրը պետք է լինի, ամեն բան, որ կատարվում է կամ չի կատարվում կամ բացահայտվել է, պետք է անմիջապես հանրայնացվի, որպիսի հասարակությունը հստակ հասկանա, թե այ որտեղ է եղել իր կողմից այն վերահսկողության թույլ օղակը, որը հնարավորություն է տվել նման չարաշահումների, կամ հնարավորություն է տվել, որ իր հաշվին, քաղաքացիների հաշվին, ընդամենը երկու բաժանորդ խոսեն 1,500,000 դրամի։ Այս պարագայում կարծում եմ քաղաքացիական հասարակության մասնակցությունը եւ վերահսկողությունը հատկապես քաղաքական որոշումների ընդունման վրա պիտի լինի այն կերպ, ինչ կերպ որ այժմ կա։ Հրաշալի է, եւ բոլոր քաղաքացիները արձագանքում են, որ այստեղ այսպիսի խնդիր կա, այստեղ աղբահան մեքենան ուշացավ, այստեղ լապտերը չի աշխատում, պետք է անմիջապես փոխվի, հրաշալի ուղղակի այդ վերահսկողությունը։ Նրանք անմիջապես զգաստ եւ զգոն են պահում քաղաքական պաշտոն զբաղեցնողին։ Ուզում եմ ավելացնել, որ հատկապես քաղաքացիների դժգոհությունը մեծ է միկրոշրջանի խաչմերուկի հետ կապված, մեքենանի երթևեկի հետ կապված հարցերում, ուրեմն սրա հետ կապված մենք որոշակի խնդիրներ ունենք տեսանկարահանող սարքերի տեղադրման հետ կապված, սրա հետ առաջիկայում իհարկե կլինեն գործողություններ, ասեմ, որ խնդիր կա, Երևան քաղաքում հնարավոր է տեսանկարահանող սարքեր դնել, սակայն փոքր քաղաքներում, ինչպիսին Հրազդանն է, կապված սերվերի հետ եւ կապված բարձր արժողությամբ ուսումնասիրությունների հետ մի քիչ խնդիրներ ունենք, բայց սրան զուգահեռ մենք ունենք այլ ընտրանք։ Որն է այդ այլ ընտրանքը։ Մենք լուսավորել ենք այս պահին արդեն աշխատանքների 25%-ն է մնացել, մենք լուսավորել ենք երրորդ փողոցը, առաջիկայում նաեւ այնտեղ փոսալցման աշխատանքներ կանենք, ցավոք վերջնական ասֆալտապատման աշխատանքներ չեն կարողանել, որտեւ նախորդ 3 տարիների ընթացքում փաստաթղթերով Հրազդան քաղաքի բոլոր թաղամասերում տեղի են ունեցել փողոցների բարեկարգման աշխատանքներ, որքան էլ որ դրանք իրականում չկան, այնուամենայնիվ փաստաթղթերով կան, եւ այդ ասֆալտապատման աշխատանքների մոտ 20 միլիոնը դեռևս
լուրջ պարտք է հրազդան համայնքի վրա։ Ես այս մասին իմ խոսքի սկզբում ասացի, որի շրջանակներում հարուցվել է քրեական գործ։ Խաչմերուկը լուսավորելուց և փոսալցման աշխատանքները իրականացնելուց հետո երրորդ փողոցում կարծում ենք խաչմերուկը բավականին կթեթևանա, սրան զուգահեռ հենց այդ խաչմերուկի ներքևի մասում դեպի Գեղարքունիքի մարզ գնացող ճանապարհի վրա արվեստի դպրոցի հարևանությամբ մենք ունենք արդեն կատարած որոշակի աշխատանքներ գծանշումների հետ կապված, և մոտ ապագայում թերևս այն քաղաքապետը, որը կստանա ժողովրդի քվեն և կստանձնի լիազորությունները, ես մեծ ցանկություն ունեմ ներկայացնելու աշխատանքները, այն աշխատանքները, որոնք փուլի մեջ են գտնվում, և այն խնդիրները, որոնք առաջնահերթություն են հրազդան քաղաքի համար, անպայման խոսակցություն կունենամ, կտեղեկացնեմ, կինֆորմացնեմ, որոնցից մեկն էլ հենց տվյալ հատվածում ժամանակակից ավտոկայանի ստեղծումն է։ Ցավոքին ավտոկայանը, կայարանը, այսպես քաղաքացիների մեջ տարածված, աճուրթով վաճառվել է Հրազդան քաղաքի բնակիչներից մեկին, այնտեղ արդեն ռեստորան կա, մենք որպես համայնքապետարան պատրաստ ենք մասնակցել աճուրթին և գնել այդ հատվածը։ Խոսքս ցավոք իմ պաշտոնավարման ժամանակահատվածին չի վերաբերում, կարծում եմ դա հաջորդ քաղաքապետարանի անելիքն է, պարզապես զուտ որպես ինֆորմացիա ցանկություն ունեցա, որպեսզի Հրազդանի բնակիչը տեղեկանա նաև այս մասին, որ կայարանը ցավոք այլևս մերը չէր։ Ասեմ, որ հենց տարածքը ի սկզբանե չի գտնվել Հրազդան քաղաքի բալանսում, գտնվել է հայ ավտոկանգար կառույցի բալանսում, դե որն էլ ընդհանուր հայտարարի է եկել X անձնավորության հետ, և այսօր կայարանում փաստորեն ռեստորան է։ Քաղաքում կան նաև 1700-ից ավելի անօրինական կամ ինքնական կառուցված շենք և շինություններ, հաջորդ քաղաքապետի իր ուշադրության կենտրոնում կարծում եմ նաև այս խնդիրը պիտի պահի, որովհետև հստակ գույքագրման խնդիր կա, դրանցից որոշները բնականաբար պիտի օրինականացվեն, իսկ բոլոր այն անօրինական շենք շինությունները, որոնք խնդիր են առաջացնում երթևեկի համար կամ կառուցվել են քաղաքի ճարտարապետական տեսքը խոչընդոտող կամ աղավաղող ինչ-որ հատվածում, կարծում եմ հետագայում ինչ-որ միասնական որոշում պետք է լինի փոխհատուցման տարբերակով դրանք ապամոնտաժել, կամ չգիտեմ, որտեվ կարծում եմ այդ խնդիրը սպեցիֆիկ չէ միայն Հրազդանի համար, այդ խնդիրը կարծում եմ Հայաստանի Հանրապետության ողջ մարզերին և հատկապես Երևան քաղաքին է բնորոշ նաև։ Էլ ինչ խնդիրներ կան Հրազդան քաղաքում, որոնց հետ դուք բախվել եք և կամ մրցակիցները բարձրաձայնում են։ Հրազդանում դեռևս չլուծված է մնում բազմաբնակարանային շենքերի կտուրները, մասնավորապես թեք տանիքները, որոնք մեծապես տուժել էին սույն թվականի մարտի 23-24-ի գիշերը ուժեղ քամիներից, որոնք Հրազդանում տեղ-տեղ դրանք փոթորիկ էին նմանվել, դեռևս շարունակում են չլուծված մնալ Հրազդան քաղաքի վերելակների խնդիրը, շքամուտքերի, դռների հետ կապված խնդիրները, թափառող շների հետ կապված խնդիրները, որովհետև թափառող շների համար հատկացված գումարները ցավոք այս տարվա կտրվածքով արդեն օգտագործված էին, և այս առումով մենք խնդիր ունենք դարձյալ բյուջեի փոփոխություն անենք ավագան ունիստով, որպեսզի կարողանանք թափառող շների խնդիրը լուծել, հատկապես խոսքս այսպես շեշտադրված կուզեի վերելակների վերանորոգման վրա դնել, ինչու, քանի որ կան մուտքեր, որտեղ ապրում են հաշմանդամություն ունեցող մարդիկ, և վերելակների աշխատանքը նրանց համար օրհասական խնդիր է։ Ցավոք մենք չենք կարողանում որևէ վերելակ այս ընթացքում լուծել, միջին արժողությամբ վերելակը այսօր 2-3000 դոլարի շրջանակներում է, իսկ Հրազդան համայնքի բյուջեն ցավոք մեզ հնարություն չի տալի մեկ կամ երկու վերելակ թեկուզ վերանորոգել, դեռևս չլուծված են մնում բակերի հարթեցման աշխատանքները, երեխաների համար խաղային հրապարակները և այլն, տրանսպորտի հետ կապված, երեխաների հրապարակների հետ կապված որոշակի համագործակցությամբ հիմք են փորձել դնել Ռալֆ Իրիկյանի հետ, այսօր արդեն մենք պատասխան նամակ ենք ստացել, որ մեր նամակը տեղի հասել, մենք կարծում ենք, որ նաև Ռալֆ Իրիկյանը իր ուշադրությունը կկենտրոնացնի Հրազդան քաղաքի վրա, որ տարիներ շարունակ Հրազդանը պարզապես անտեսված է եղել, բայց կարծում եմ ցանկացած քաղաքում, այդ թվում նաև Հրազդանում, կան խնդիրներ, որ առանց մասնավոր հատվածի միջամտության կամ բարեգործության պարզապես հնարավոր չի լուծել, այս առումով մեծ է հավատս, լիահույս եմ, որ Ռալֆ Իրիկյանը որևէ կերպ ուշադրություն կդարձնի Հրազդան քաղաքին, իսկ
այսպես ասենք արտաքին հարաբերությունների առումով բավականին լուրջ հիմքեր ենք դրել Ֆրանսիայի Լիոն քաղաքի քաղաքապետարանի հետ առաջին այցը քաղաքապետը ընտրված քաղաքապետը կունենա դեկտեմբեր ամսին Ռումինիայի Բակաու քաղաքի հետ արդեն հրազանը քույր քաղաք է կարծում եմ ժամանակն է որպեսզի կարողանանք սերտ համագործակցության շրջանակներում ինչ-ինչ օգուտներ բերել հրազդան քաղաքին և ինչ որ կերպ կարողանանք թե սփյուռքահայերի միջոցով և թե բարերարների միջոցով ինչ-ինչ հարցեր լուծենք Հրազդան քաղաքի համար, որտեղ քաղաքը իսկապես հարդարման, այսպես մաքրման և նոր շնչի կարիք ունի, որպես թե որպես քաղաք և թե որպես մարզկենտրոն։